Սրբազան, երբ դուք Տավուշի թեմի առաջնորդ էիք, ձեզ ուրիշ կերպ էին ընկալում, գնահատում, սիրում, արժևորում։ Երբ դուք սկսեցիք այս շարժման բեմահարթակում արդեն կանգնել, ձեզ էլ Վազգեն Գալստանյան, Բագրատ, ինչ ասես, ասեցին։ Դուք նեղանում եք, որ ձեզ այդպես են դիմում կամ այդ հարթակ են տեղափոխել, հա, Սրբազանի դիմելաձևը։ Անկախ նրանից ինչ ջանք թափեն, կապ չունի դա, բացարձակ։ Ես նախ Տավուշում էլ եղած ժամանակն էլ միշտ ասել եմ, այս կերպարը ուրիշ է, եթե ես մտա այս ճանապարհի մեջ, որովհետև շատ են եկել ասել, բոլորովին փոխվելու է պատկերը։ Ես դա հասկացել եմ և հասկանում եմ։ Բայց ամենակարևորը, որ ինձ համար համոզմունք ա եղել, կյանքի սկզբունք, նշանաբան, հավատամք, որը կարծում եմ բոլորի համար պիտի այդպես լինի, ես մեր Տիրոջ խոսքերին եմ հետևել։ Երանի նրանց, ովքեր հալածվում են արդարության համար։